Հայաստանի Հանրապետությունում փաստացի կա երկու բևեռ։ Դա հարևանների նկատմամբ պահանջներ ներկայացնող բևեռն է, օրինակ Ռոբերտ Քոչարյանը, որ ասում է իր ասուլիսի ժամանակ, որ այսօրվա իրավիճակում սահմանափակվել 29743 կիլոմետր քառակուսի կիլոմետրի մեջ դա ուտոպիա է, եւ խոսում են պահանջատիրության մասին, տանում են այդ խոսույթը, որ մարդիկ, ովքեր որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը դեմ են, այն դեպքը դուրս էր եկել, ինձ ասում էր, բան, Նախիջևանն եմ ուզում, Կիլիկյան եմ ուզում եւ Ղարաբաղն եմ ուզում։ Այդ խոսույթը պատերազմի մասին է, այսինքն ուզում եմ որն է, դա ոչ մեկ չի, հա՞։ Չէ, դա քաղաքական, լսեք, Ռոբերտ Քոչարյանը իր երազանքներով թող գնա իրանց տանը, թող գնա իրանց տանը բանա, բայց երբ որ ամենամեծ ընդդիմադիր խմբակցության ղեկավարը պարլամենտում այսօր գտնվող նման բան է ասում, եւ ակնհայտ է, չէ, բայց այդ մարդը եւ ակնհայտ է, չէ, որ հանրությունը նման խոսակցության մեջ է հայտնվել եւ հայտնվում է, եւ դա բնական քաղաքական վերլուծություն է, եթե դուք նկատի ունեք, որ տենց տվյալներ կան, որ սեպտեմբերի այսինչ օրը, այսինչ սենց բան, բնական է նման տվյալներ չկան։